որ ամեն ինչ պիտի կարևոր ես, Սևակ ջան։ Էս ապագա սերունդը Էջմիածի քաղաքի քեզ ա սպասում։ Մենք տենց էլ անելու ենք միասնաբար, բոլորս միասին, պետք է այս ընտրություններին ակտիվ մասնակցենք։ Ակտիվ բոլորը չափահաս մասնակցելու են, քաղաքը մեծ բարեփոխում հույս ունի, քո հույսով հույս ունենք, Սևակ ջան։ Մենք ձեր բոլորի հույսերն արդարացնելու ենք, խոստանում ենք, որովհետև ամենամեծ ծանր բանը հենց դա է, որ մեր քաղաքի բնակիչների, համայնքի բնակիչների հույսերը պետք է անպայման մենք արդարացնենք, արդարացված լինեն, որպեսզի հետագայում այն տարբեր խոսակցություններից զերծ մնանք, որ այն մարդկանց, ովքեր դուք էլ եք հորդորել, որ ձայնը տան հաղթանակ դաշինքին, ձեզ կարճ ժամանակ հետո շնորհակալություն հայտնեն, ասեն, ես ինչ լավ բան արեցիք, որ մեզ հորդորեցիք, ուղղորդեցիք դեպի մեր ձայնը տանք հաղթանակ դաշինքը։ Ապրես, Սևակ ջան, այդ հույսով էլ մենք սպասելու ենք, բոլորն էլ քեզ են սպասում։ Ապրեք, շնորհակալություն, այն ծրագրերն էլ, ամեն ինչ էս քաղաքի հետ կապված, ձեր թաղամասի հետ կապված, միասին ենք քննարկելու, միասին ենք ամբողջը որոշելու, թե որ խնդրից աստիճանաբար ուր ենք գնալու, ուր ենք հասնելու։ Սևակ ջան, Աստծով, ձեր հաղթանակը Աստծով։